Վլադիմիր Պուտինը ստորագրել է օրենքներ Դոնեսկի եւ Լուգանսկի, նաեւ Զապորոժիայի եւ Խերսոնի շրջանները Ռուսաստանի Դաշնության կազմ ընդունելու մասին։ Փաստաթղթերը հրապարակվել են հոկտեմբերի 5-ին, օրենքների համաձայն նոր շրջանների բնակիչները Ռուսաստանի կազմում այդ տարածքների ընդգրկման նորից սեպտեմբերի 30-ից ճանաչվում են որպես ռուսաստանի քաղաքացիներ։ Քաղաքացիությունից հeraժարվել ցանկացողներին մեկ ամիս ժամանակ է տրվում դիմումներ ներկայացնելու համար։ Պուտինի ելույթից մի քանի ժամ առաջ ռուսական բանակը հերթ Ես ուզում եմ, որ Կիևի իշխանությունները նո արևմուտքում նրանց իրական տերերը լսեն ինձ, որเปզի բոլորը հիշեն դա։ Լուգանսկում եւ Դոնետսկում, Խերսոնում եւ Զապարոժիայում ապրող մարդիկ դարձել են մեր քաղաքակիցները, ëntmişt։ Մենք կոչ ենք անում Կիևի վարչակազմին անմիջապես դադարեցնել մարտերն ու բոլոր բռնությունները եւ վերադառնալ բանակցությունների սեղանի շուրջ։ Ուկրաինայի նախագահ Վլոդիմիր Զելենսկին էլ իր հերթին հրամանագիր է ճտորագրել, որտեղ ասվում է, թե անհնարին է բանակցել Ռուսաստանի ներկայիս նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Նա նաև տեղեկացրել է, որ Ուկրաինայի զինվազորներ ազատագրել են օկուպացված Խերսոնի շրջանի եւս երկու բնակավայր՝ Արխանգելսկա եւ Միրոլյուբովկան, ընդգծելով, որ իրենց հաջողությունները Դոնեսկի շրջանի Լիման քաղաքի ազատագրումով չեն սահմանափակվում։ Սա արդեն միտում է։ Վերջերս ինչ-որ մեկը ինչ-որ տեղ կեղծ հանրակվեններ հրան Յավերտ Ուկրաինական դրոշը վերադառնում է, ոչ ոք չի հիշում ռուսական ֆարսի եւ անեքսիայի մասին։ Չնայած Ռուսաստանի ջանքերին միջազգային հանրությունը շարունակում է հայտարարել, որ չի ընդունելու Դոնեսկի եւ Լուգանսկի, նաեւ Զապորոժիայի եւ Խերսոնի շրջանները Ռուսաստանի կազմում եւ շարունակում են նոր ճանապարհ միջոցներ կիրառել այդ երկրի նկատմամբ։ Եվրամիությունն արդեն համաձայնեցրել է Ռուսաստանի դեմ պատժամիջոցների հերթական փաթեթը, որը վերջնական հաստատման փուրում է եւ կարող է ուժի մեջ մտնել արդեն հոկտեմբերի 6-ին։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը եւ Ուկրաինայի նախագահ Զելենսկու հետ հեռախոսազրույցում նշել է, միացյալ նահանգները երբեք չի ճանաչի Ուկրաինական տարածքների Ռուսաստանին բռնակցումը, նա նաեւ հայտնել է Ուկրաինայի եւս 625 միլիոն դոլարի ռազմական նոր աջակցություն տրամադրելու մասին։ Չնայած պատերազմը դաթարացնելու վերաբերյալ արևմուտքից հնչող հայտարարություններին ու, ու Ուկրաինայի ընդramադրվող ռազմական աջակցությանը, նաև Ռուսաստանի դեմ կիրառվող պատժամիջոցներին, այնուամենայնիվ այդ երկրում զորահավաքը շարունակվում է։ Պաշտանության նախարար Սերգեյ Շոյգուն հայտարարել է, որ արդեն ավելի քան 200.000 պահեստազորային է հավաքագրվել։ Մինչև մարտերին մասնակցել են նրանք վերապատրաստվում են 80% դաշտերում եւ 6 հուսումնական կենտրոններում։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոնը խոստովանել է, որ իր երկիրը ճիշտ է մասնակցում է Ռուսաստանի հատուկ ռազմական օպերացիային, բայց իրենց մոտ զորահավաք չի իրականացվել, նրա խոսքով իր նպատակն է ուղակի կանխել պատերազմի տարածումը Բելարուսի վրա։ Մենք պետք է ցույց տանք, որ Լեհաստանի, Լիտվայի եւ Լատվիայի կողմից Բելարուսին թիկունքից հարված են, եւ ինչպես ես արդեն ասել եմ, ռուսներին էլ ոչ ոք չի հարվածի Բելարուսից։ Գերմանիայի կանսլեր Օլաֆ Շոլցը կրկին հայտարարել է, որ Ուկրաինայի ինքնիշխանություն ու, ու տարածքային ամբողջականությունն անձեռնմխելի են, ավելին Գերմանիան եւ Նիդերլանդները կշարունակեն աջակցել Ուկրաինային ռուսական ագրեսիային հակազդելու հարցում։ Նրա խոսքով երկու երկրները կշարունակեն ծերտ գործակցությունը Կիևին զենք մատակարարելու հարցում։ Անի Ստեփանյան Free News ազատ լուրեր։